Դե հանրահավաքը չգիտեմ, բայց դե բոլորը միասին են, էլի ընդհանուր ընդդիմադիր գործիչներին, եթե դիտարկենք որպես վիրավորանքի դաշտում չեմ ասում, էլի ոնց որ սենց խաղաքարտերի, կարտերի նման հիմա սենց բաժանել են, անիմաստ ցրել են տարբեր թիմերի, առանց նայելու ով է հետևը, ոնց է հետևը։ Օրինակ տեսել եք Քոչարյանի խմբակցության ներկայիս պատգամավոր Էլինար Վարդանյանը հայտնվել է Գագիկ Ծառուկյանի ցուցակում, ու Ծառուկյանն էլ հայտարարում է, որ իրենք չեն քվեարկելու Քոչարյանի օգտին։ Չէ, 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 ընդհանրապես քաղաքական Դա ինչ որ խնդիր։ Պարոն Կիրակոսյան, ես օրինապահ մարմնի ներկայացուցիչ չեմ, ես քաղաքական գործիչ եմ, ես քաղաքական գնահատական եմ տալիս։ Որ Էլինար Վարդանյան հիմա Քոչարյանը Պարոն Կիրակոսյան, իմ ասածում էլ կրիմինալ բան չկա, հիմա ինչի եք ինձ այդ հարց տալիս։ Դուք եք ոնց հասկանում ինչն է խնդիրը։ Հիմա որ թողեք ավարտեմ, կհասկանաք։ Քոչարյանի խմբակցության գործող պատգամավորը, ով դեռ Քոչարյանի խմբակցության պատգամավոր է, հիմա մի թիմում է, մի թիմի ցուցակում է, որի առաջնորդը հայտարարել է, որ իրանք Քոչարյանին ձայն չեն տալու։ Այստեղ քաղաքական դիսոնանս տեսնում եք, թե չէ։ Անձան համաձայնություն ունի, դրա համար է դուրս եկել գնաց։ Դե շատ բան է կարող, ես հիմա ասում եմ, այստեղ կոնկրետ քաղաքական դիսոնանս կա, սա քաղաքական աբսուրդ է, որ մարդը լինելով այդ մի խմբակցության անդամ, փաստացի հիմա մի թիմում է, որ իբր պետք է Քոչարյանին ձայն չտա։ Ես դա եմ ընդգծում, ասում եմ, որ սա ուղղակի աբսուրդ է, դա սուտ է, այդ քաղաքական թիմերի խոսույթը առհասարակ ամբողջությամբ աբսուրդ է։ Փաստացի Կալուգայի Սամոն, Գագիկ Ծառուկյանը, Ռոբերտ Քոչարյանը, այս երեք քաղաքական թիմերի մեջ կա մեկ հայտարարված վարչապետի թեկնածու, դա Ռոբերտ Քոչարյանն է, որտեղ Կալուգաց Սամոն օրենքով չի կարող լինել վարչապետի թեկնածու կամ վարչապետ։ Ծառուկյանը հայտարարում է, որ ինքը չի, չգիտեն ով է, գաղտնի ինչ-որ թեկնածու կա, եւ այս երեքի մեջից միակ թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է, սրա մասին։